Մայիսի 15-ին աշխարհը նշում է ընտանիքի միջազգային օրը։ Օրվա խորհուրդը ընտանիքների խնդիրները բարձրաձայնելն է։ Վերջին տարիներին Հայաստանում ամուսնությունները պակասել են, ավելացել են ամուսնալուծությունները։ Այդուհանդերձ դրական միտում կա։ 2018-ի առաջին եռամսյակի համեմատ ամուսնություններն ավելացել են 202-ով, 117-ով պակասել են ամուսնալուծությունները։ 2013-ին յուրաքանչյուր 7 ամուսնությանը բաժին էր ընկնում 1 ամուսնալուծություն, այսօր 4 ամուսնությանը 1 ամուսնալուծություն։ Համատեղ կյանքի տևողությունը նվազել է, բաժանվում են հիմնականում մինչև 4 տարի միասին ապրած զույգերը։ Ամուսնալուծությունների հիմնական պատճառը ընտանեկան վեճերն են, անհամաձայնությունները։ Բնավորությունների անհամատեղելիությունը 14%-ի դեպքում է, իսկ 8% ընտանիքների բաժանման պատճառը արտագնա աշխատանքն է։ Ամուսնությունների թվով ռեկորդագիրը Գեղարքունիքի մարզն է։ Համեմատաբար ցածր ցուցանիշներ են գրանցել Լոռին, Կոտայքն ու Երևանը։ 97 թվականներին կանանց համար ամուսնության տարիքը համարվում էր 22-ը, ապա այսօր բարձրացել է այն 20 և հասել է 25-ի, իսկ տղամարդկանց հոտ արդեն այսօր 30 տարեկանն է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ուշադրության կենտրոնում գյուղական բնակավայրերն են։ Պետությունը առաջիկայում հստակ քայլեր է ձեռնարկելու, որպեսզի աջակցի հատկապես գյուղական բնակավայրերում եկամտաստեղծ գործունեությանը։ Ընտանեկան համերաշխությունն ապահովելու նպատակով նախարարությունը մտադիր է օգնել բնակարանի հարցում, հիպոտեկային վարկերի տոկոսները նվազեցնելով և նորաստեղծ ընտանիքներին արտոնություններ տրամադրելով։ Ավետիս Հարությունյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։